Հանուն հոր եւ որդվո եւ օգվույն սրբո ամեն։ Ողջույն ձեզ սիրելի արազատներ, բարիլույս ձեր բոլորին։ Հույսով ամեն կտալ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Նախքան այսօրվան հոգեվոր նախաճաշը ցեզի հրամցնելը, գհրավիրեմ բոլորդ սիրելներ, որ ձեր սրդի մեջ ձունգի կաք։ Եվ ամենքս հավաքական ու միասնական աղոթք կվերարակենք Աստծո, խնդրելով խաղաղություն աշխարհին եւ հատկապես այս օրերուն Սուրիային։ Թող Աստված բահե բահբանե Սուրիո մեջ բնակող մեր հոգևոր եղբայրներն ու քույրերը եւ ամբողջ բնակչությունը, ամբողջ մարդկությունը, որովհետեւ դժբախտաբար այսօր ցեղասպանություն է որ կկատարվի Սուրիո մեջ։ Սատանայի թրթումով մարդիկ գադաղած, վայրակ դարձած չեն խնայր ոչ կանանց, ոչ երեխաներուն։ Թող Աստված սիրելիներ միջամտե արթնություն դա մարդկության եւ մարդիկ արթնան սատանային գրնակ դարձնեն ու դիրոջ դառնան, որբեսի կարողանան կոնե իրենց հոգիները բրգել։ Աստված թող բահե բահբանեցես սիրելի Սուրիո մեջ բնագող հոգևոր քույրեր եղբայրներ, սիրելի ասկագիցներ, ամուր մնացեք, մենք մեր աղոթներով ցեզի հետ ենք, դերը ցեզ թող բահե բահբանե իր սուրբ աչովը, խաղաղությամբ ապրիկ, անվնաս ապրիկ, անփորձանք ապրիկ, եւ ամեն կտալ միասին դիրոջ օրհնությունը վայելեք ամեն օր։ Խաղաղ եւ օրհնյալ կյանք Սուրիո մեջ բնագող մեր բոլոր հարազատներուն։ Սիրելներ ամեն չորեքշաբթի օր ցեզի կընթերցեմ եւ կբացատրեմ Սուպրիկոր նարեգացիեն հատվածը սկսած ենք մենք փան այփեն առաջին գլուխեն եւ այսօր պիտի սկսենք սերդել նոր գլուխը հասած ենք 38-րդ գլուխը այսօր պիտի սերդենք առաջին երկու մասերը հետեւաբար նախ ցեզի ընթերցեմ քրապարը որբեսի լսենք սիրելներ մեր սրդի խորերեն թե սուրբ նարեգացին ինչպես խոսեցավ Աստուծո հետ որովհետև քրապարով հայոց ոսկեղնիկով խոսեցավ դիրոջ հետ եկեք հետևաբար իր ցայնը լսենք այս քրապարի մեջ են եւ ապա հատված առ հատված դող առ դող գտարկմանեմ ցեզի համար ու կբացատրեմ փան լուն ըտ վերստին հավելված գրգին հեծության նորին հսկողի Արնույն աղերս մախտանած բանի, ի խորոց սրդից խոսք ընթաստուծո, այբ մաս։ Բայց արդ, որբես երբեմն հայլ ընթերցվածի, որի սկզբնավորականացն գարքի, ըզմեղանացն, ըսխավարային ծնունդս գլխավորացն, օրինացն մարմնականացն անդամոց քրեցի, հորոց դիրեցա ժարանքս մահու, նույնպես եւ հայսմ սահման ընդրության բանի, ըզլուսածնելոցն, զազադարարն օրենս հոգվույն գենաց, որի դեր Հիսուս հիշադագեցից նվազս ի հոգունց, իբր համբավ բազմությանց ձովու գաթիլ մի արյալ։ Փենմաս Քանզի են արդարք գայսիրական ոմանք, ի բարձրությանն քահի բազմյալք, թոշագավն շնորհած լծյալք եւ հարստացյալք։ Թագավորն եւ սիրեցյալ քյուր, արքայն եւ բադվավոր քյուր, բսագյալն եւ իշխանական քյուր, բարեհրճագյալն եւ հնչմուն քյուր, հաղթողականն եւ փող քյուր, զորավորն եւ մարդիգը քյուր, կովեցյալն եւ փառ քյուր, փեսային եւ բարավոր քյուր, թշխոյն եւ օրյոր քյուր, փեսավերն եւ հանդերձան քյուր, ազատությունն եւ շնորհ քյուր, այցելությունն եւ ծերն յուր, խոստումն եւ կավություն յուր, բահբանությունն եւ աճ յուր, բարգևն եւ զարդ յուր, նշանն գենաց եւ ամրություն յուր, գնիկն եւ նգարակիր յուր, ամբն եւ հովանի յուր, արվեստն եւ հրաշք յուր, հոգին եւ աներձություն յուր, փանն եւ գադարած յուր, ուխտատրությունն եւ լրումն յուր,
զորությունն եւ հրամանքյուր, լվացարանն եւ սկանչելիքյուր, մանանայն եւ անաբագանություն յուր, վեմն գենթանի եւ վդագքյուր, սյունն հրո եւ ջարակայթյուր, որոդումն եւ աստմունքյուր, հույսն վերին եւ փրկություն յուր, ձարն օրտնության եւ բդուղքյուր, փարունագն եւ փարությունքյուր, եւ զիմիես փնավն ասելով համենայնեն վրիբեցայց, իբր հարեկագնե այլայլայլ աչած դգարություն, իշադն ասել լրեցից եւ իսագավն ժամանեցից, փավագանացյալ ամենաբիգար գարիվ։ Սիրելի ասկագիցներ, ես հիմա պիտի փորձեմ նախ առաջին մասը թարգմանել ցեզի, որբեսի կարողանաք հասկանալ թե ինչ բանի համար կպատրաստվի, որ երկրորդ մասի մեջ է որ սուրբ նարեկացին կխոսի։ Սակայն նախքան այդ, ինչպես բոլոր նոր սկսած գլուխները ենթախորակիր ունին եւ բոլորն ալ նույն ենթախորակիր ունին, այսպես է, նույն այն հսկողին, ինքն է հսկողը, աղերսալից մաղթանքներուն ու ողբախարն հեծանքներուն նոր հավելվածը, կամ կարելի է թարգմանել այսպես, նոր հավելում գրգնագի հեծության միևնույն հսկողին բաղադական խոսքի նույն խնդրվածքով։ Եվ ապա ի խորոց սրդից խոսք ընդ Աստուծո, սրդի խորերեն, Աստուծո հետ խոսք առ Աստված։ Սիրելիներ, ամբողջ առաջին մասը կթարգմանեմ, որովհետև մեկ ուրեմն ամբողջություն է գսեն արեգացին արդ, ինչպես սկիզբի գլուխներեն մեկու մեջ ուրիշ ընթերցվածով նկարագրեցի մարմնական անդամներու օրենքներու արդյունք եղող խավարային մեղքերու գլխավոր ծնունդները, որոնց դիրաբեդության ենթարկվելով մահ ժառանգեցի, նույնպես ալ այստեղ հաջորդող խոսքերու սկարկին պիտի հիշադակեմ Տեր Հիսուսով լուսածնյալներուն շնորհված հոգեգան կյանքի ազադարար օրենքներու մեկ մասը միայն իբրև գաթիլմը ձովի ամփավ ճուրերեն։ Երբ այստեղ նարեկացին գսե սկիզբի գլուխներեն մեկուն մեջ խոսքնը կամ ագնարգությունը սիրելներ իր այս մադյան ողբերգության աղոթակիրքի 6-րդ գլխու մասին է, փան զային մասին է, ուր այնտեղ, եթե երթակ դարձյալ գարտակ վերհիշելու համար, սուրբ նարեկացին սիրելիներ գխոսի մեծակույն մեղքերեն մեկ մասին, մեկ մասը միայն այդ մեծակույն մեղքերեն եւ ցույց կտա թե որքան մարմնական մարմնի անդամները մեղքեր կգործեն եւ այդ մեղքերը ուրիշ մեղքերու ծնունդ կտան։ Բողոս Սարաքյալ երբ գխոսի սիրելներ թե ինչպես իր մարմնի մեջ բայկար գա, բայկար հին օրենքներու եւ Աստուծո օրենքին եւ Հռոմայացիներու նամակի 7-րդ գլխում մեջ այս բայկարի մասին խոսի 20-րդ համարը ցեզի պիտի գարտամ Բողոս Սարաքյալ գսե իմ մարմնիս անդամներու մեջ կտեսնեմ դարբեր օրենքը որ իմ մտքիս ընդունած օրենքին թեմ կպատերազմի եւ զիս քերի կբահե մեղքի օրենքին որ իմ անդամներուս մեջ է մենք մտքով հոգիով Աստուծո օրենքը կընդունենք բայց կսե որ իմ մարմնիս անդամներու մեջ ուրիշ օրենք մգա որ կբայկարի եւ զիս քերի կփորձի բահել իր ցերքին տակ մենք ալ սիրելներ մեր մարմիններու մեջ այդ բայկարը կսկանք որով հաջող մեր մարմնի անդամները դժբախտաբար գենթարգվին ինչի խավարային մտածումներու խավարային մեղքերու որոնք իրենց կարգին ինչպես ասի ավելի մեծ մեղքերու ծնունդ կտան մեկ հատ բահմը մտածենք սիրելներ մեկ հատ մեղք կգործե մեր մարմինը վերջը այդ մեղքը ավելի մեծ մեղքի ծնունդ կտա եւ այսպես գջուղավորվին մեղքերը մեր մարմնի մեջ ադորամար Բողոս Արաքյալ այս բայկարը դեսնել է այդ 24-րդ համարի մեջ դարձյալ հռոմայացիներու նամակի 7-րդ գլխուն հետեւյալը գսե ինչ խղճալի մարդ եմ մենք ալ սիրելներ ինչ խղճալի մարդ ենք
Եվ առաքյալը կշարունակե. ով զիս պիտի փրկե մահվան թադաբարդված այս մարմինեն։ Եվ հարց տանք, ով կրնա մեզ փրկել։ Մարդ չի կրնար ինքզինք փրկել։ Հետևաբար գա միայն մեկը, որ մեզ կրնա փրկել։ Ով է այդ մեկը։ Հիսուս Քրիստոս, որ սիրելիներ մարմնացավ, մարդացավ, ծնավ գադրելապես, երկինքեն երգիր իջավ, ինք որ երկնքի մեջ նախաբես հոգի էր, մեզի պես մարդ դարձավ, Սուրբ Գույս Մարիամեն ծնելով, որբեսի մեր բոլորի մեղքերը իր վրա առնե, եւ դերը մեր բոլորի մեղքերը իր վրա առնելով խաչվեցավ, խաչին վրա կամեց մեր մեղքերը, որբեսի մեզի կյանք շնորհե։ Մենք որ մեր մարմնի անդամներով մահվան գերտայինք, մահվան մեջ էինք, հավիդենաբես գործվելու թադաբարդության մեջն էինք, բայց դերը ողորմեցավ մեզի սիրելներ։ Ադորամար Բողոս Արաքյալ շնորհակալական խոսք ուղե Տեր Հիսուս Քրիստոսին, նույն Հռոմայացիներուն նամակի 7-րդ գլխու այս անգամ 25-րդ համարի մեջ եւ գսե. շնորհակալություն կհայտնեմ Աստուծո մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի միջոցով, որ մեզի այս փրկությունը շնորհեց, այլապես սիրելներ մենք ամենք սալ պիտի գործվեինք։ Հետևաբար հաջորդող դողերու մեջ, հատկապես երկրորդ անշուշտ մասին մեջ, պիտի տեսնենք, որ Բողոս Արաքյալ ներողություն Սուկրիկոր Նարեկացին պիտի իշադագե Դեր Հիսուսով լուսածնյալներուն, ինչ կնշանակե լուսածնյալ, այսինքն մգրդության ավազանեն ծնածներուն, ով որ մգրդության ավազանեն գծնի, լույսի որդի գտարնա, ադորամար նաև գգոչենք լուսածնյալ, ինչ գեղեցիկ անուն է, եւ գիտեք, որ սիրելներ լուսածին անունը կա, Երանի թե մայրեր իրենց աղջնակ երեխաներուն անունը լուսածին տնեն, այսինքն լույսի ծնունդ։ Ահա սիրելներ ցեզի սկանչելի անունը փոխանակ օդար անուններ տնելու, որոնք ոչ իմաստ ունին, ոչ ալ մեր ազգին հարիր են, լուսածին, ինչպես որ կա նաև շողագաթ։ Հետևաբար Սուրբ Նարեկացին գսե, որ Դեր Հիսուսով լուսածնյալներուն, մգրդվածներուն շնորհած հոգեգան կյանքի ազատարար օրենքները պիտի հիշե այստեղ, մասը այդ օրենքներեն, միայն մասը, որովհետև այնքան շատ են այն շնորհքները, որ դերը լուսածնյալներուս տված է, մգրդվածներուս տված է, ծովեն ավելի շատ է, ծովու գաթիլներեն անշուշտ ավելի շատ է, ադորամար Նարեկացին գսե, որ միայն մեկ մասը պիտի ասեմ եւ այդ մեկ մասն ալ գսե անհուն ծովուն անսպար ջուրեն առնված գաթիլ մնե միայն, գաթիլը։ Մենք պիտի տեսնենք սիրելներ հաջորդ մասի մեջ, երբ որ Նարեկացին սկանչելի գերբով պիտի խոսի այդ շնորհքներու մասին, որ դերը մեզի տված է, եւ վերջավորության պիտի ասե, որ այստեղ գտածրին, որբեսի չլա որ հանգարց այն գարձիկի մեջ լան, որ ամենը պիտի հիշեմ, բայց դժբախտաբար չկարողանամ այդ բոլոր շնորհքները հիշել, բագաս մնալ այդ բոլորին մեջը, ադորամար պիտի բավարարվիմ այս կանով։ Հիմա սիրելներ մտածենք, առանց Քրիստոսի միացած ըլլալու մենք պիտի փրկվեինք, մարդ կրնա փրկվել, ոչ։ Առանց Քրիստոսի միացած ըլլալու, առանց Սուրբ Երրորդության անունով մգրդվելու, մարդ շնորհքներ կստանա, ոչ։ Հետևաբար մարդը առանց Քրիստոսի հոգևորապես մեռած է։ Գապ չունի, որ որքան դարիով գաբրի, որքան դարիք գաբրի, 100 տարի, 150 տարի, ինչ կուզե թող ապրի։ Առանց Քրիստոսի կյանքը մեռած կյանք է։ Իսկ Քրիստոսով ապրված կյանքը, Քրիստոսի ներկայությամբ ապրված կյանքը, թեգուզ եթե փոքր տարիքի մեջ մեկը մեռնի, բայց Քրիստոս ունի, անիգաս սիրելներ փրկության կյանք է, որովհետև մարմնավոր ապրելակերպը մեզ գտադաբարդե, մահվան գտադաբարդե, իսկ հոգևոր ապրելակերպը մեզ փրկության գարաչնորդ է։ Եվ Սուրբ Նարեկացին սիրելներ պիտի տեսնենք, որ հիմա հաջորդ երկրորդ հատվածի մեջ, երկրորդ մասի մեջ պիտի հիշադակե Քրիստոսով մեզի շնորհված փրկարար շնորհքները, հոգեգան փրկության օրենքները, ինչպես ասի, որոնք թեև անտիվ են, սակայն ինքը
այսպես ձովու անհուն ճուրեն առնված գաթիլիմը բես միան գաթիլմը պիտի ներկայացնեմ էզի այդ շնորհքներն հետևաբար գանցնիմ երկրորդ մասին նախ առաջին քանի մը դողերը գթարկվանեմ նարեգացին գսե անոնցմե ոմանք արտարև այդ շնորհքներն ոմանք արտարև գայսերական են բարձր քահերու վրա բազմած եւ շնորհներու թոշակովը լեցված ու հարստացած հիմա սիրելներ սուբնարեգացին երբ կսկսի հիշադակել Աստուծո Քրիստոսի մեզի բարգեված շնորհքները այստեղ գսե որ Քրիստոսի բրգակորձական այդ երախտիկներեն այդ շնորհքներեն ոմանք ավելի բարձր են քան օրինակ ուրիշ շնորհքներ ադորամար այս շնորհքները ինքը գոչե գայսերական գայսրը սիրելներ ամենեն բարձրն է թակավորներեն մեծ է հետևաբար շնորհքներ կան որոնք գայսերական են սիրելիներ եւ գսե որ քահերու վրա բազմած են ինչպես որ գայսրը իր քահին վրա կբազմի հետևաբար այդ շնորհքներն ալ գայսերական են քահերու վրա բազմած են եւ գսե թոշակներով թոշակով բաշարով այսինքն լեցված են հարստացած են ջոխացած են Հակոբ Նալյան Բադրիարքը երբ գմեգնապանե Սուբնարեգացի այս դողերը գսե Սուբնարեգացին այս խոսքերով սուրբերու թասերուն գագնարգե որոնք Քրիստոսի շնորհքներու թոշակով լեցված են ինչպիսիք են արաքյալները եւ գամ հրեշտակներու մասին գսե որովհետեւ անոնք բնությամբ եւ փառքով բարձր քահի վրա բազմած են Հիմա գշարունակեն արեգացին սիրելներ հիմա դող արդող որովհետեւ ամեն մեկ դողը շատ գարջ դողեր են ամեն մեկ դողը եթե գահավադան որ եթե դուք հիմա ցերկի մեջ ինչ տեսակ թարգմանություն որ ունենաք արևելայերնով կամ արևմտայերնով եթե ընթերցեք այս երկրորդ մասը եւ կխնդրեմ որ ընթերցեք աշխարհապարը ամբողջությամբ ես դող արդող պիտի թարգմանեմ եւ բացատրեմ թարգմանությունը ընդհանրապես նույնն է որովհետեւ շատ բարձ բարերով գրած է այստեղ նարեգացին հայց սիրելներ ես կհավատամ որ առանց այսօրվա մեկնաբանության դուք շատ բաներ պիտի չհասկանաք ես ալ շատ աղոթած եմ Սուրբ Հոգիեն, Սուբնարեգացին բարեխոսությունը խնդրած եմ որ միտքս պայծառացնե, եկեղեցվո հայրեր ընթերցած եմ, որբեսի խորունկ հասկանամ, որ նարեգացին այս դողերով ինչ ասել գուզե։ Հետևաբար, սիրելներ, իմ դգար կարողություններով բացատրեմ ցեզի, թուգալ սիրելներ, քիչ թե շատ պիտի հասկանաք։ Ուրեմն նարեգացին հիմա դող արդող բացատրեմ։ Գսե Թագավորն ու իր սիրելիները արքան եւ իր բադվավորները բսակավորն ու իր իշխանականները բարեհրճակվածը եւ իր հնչումները հաղթականն ու իր փողերը զորավորն ու իր մարտիկները քովվածն ու իր փառքը փեսան եւ իր բդուղները Այսքանի մը դողեր գարտացի բայց իրականության մեծ սիրելներ ես հիմա առանցին պիտի բացատրեմ յուրաքանչյուրի մասին Այս դողերու մեջ Սուրբ նարեգացին գհիշադագե դեր Հիսուս Քրիստոսի անունները Ինչ ծևով կներկայացնե Հիսուսը տեսեք Հիսուս կգոչվի թագավոր արքա բսակավոր բարեհրճակյալ հաղթող զորավոր քովյալ եւ փեսա եւ Ասոնց համեմատության առընթեր գտնե նարեգացին սիրելներ գամ սուրբերը գամ Քրիստոսի մեկ մեծությունը ինչու որբեսի ադոնցմով հայտնե թե դերը ինչքան աշխատեցավ մարդոց բրգության համար զանոնք բարձր բադիվներու բարձրացնելու համար եւ ահա հիմա գողքի գերևին ինչը թակավորներու թակավորը Քրիստոսը եւ իր սիրելիները ադորամարգսե թակավորը եւ իր սիրելիները սիրելներ Հիսուս աշխարհ կալով մեզ Աստուծո հետ հաշտեցուց մենք որ խորտ էինք մենք որ թշնամի էինք Աստուծո դերը սիրելներ մեզի հաշտեցուց իր հորը հետ եւ ըսավ որ ինձ անոր ինձի հետևի իմ աչ գոմս պիտի նստի հավասարագից պիտի դարձնե մեզ դերը ադորամար այստեղ Սուրբ նարեգացին գոչե թակավորը Քրիստոս եւ իր սիրելիները մենք
երկրորդ դողի մեջ կսե արքան այսին վեհաբեդը եւ իր բադվածները, ովքեր են իր բադվածները, բադվավորներն են։ Հիսուսը ասավ, ով որ ինձի գեդեվի, ով որ ինձի գծարայե, հայրս պիտի բադվե զայն։ Այն որ Քրիստոսի գեդեվի պիտի բադվվի սիրելիներ իր կյանքի մեջ, բադիվ պիտի ստանա, բարձր բադիվի պիտի արժանանա։ Հաջորդ դողը բսագավորը սիրելիներ Հիսուս Քրիստոսն է, որ ինչ ըրավ, որ մեր բոլորին մեղքերը արավ իր վրա եւ փուշե բսագով բսակ դրավ իր գլխուն։ Թողեց որ մարդիկ իր գլխուն վրա փուշե բսակ տնեն։ Եվ այդպիսով սիրելիներ դերը իր իշխանականներուն, այսինքն իր խաչի չարչարանքներուն հետևողներուն բարձրացուց։ Անդորամար այստեղ գսե բսագավորը եւ իր իշխանագիցները առաքյալներն են, սուրբերն են, մարտիրոսներն են, որոնք իրենց կյանքին մեծ սիրելիներ վկայեցին Քրիստոսի մասին անվախորեն եւ խաչվեցան եւ չարչարվեցան եւ սպաննվեցան, մարտիրոսացան, նահատակվեցան։ Անդորամար Քրիստոս հիմա կներկայանա որպես բսագավոր եւ իրենները կներկայանան որպես իշխանականներ։ Սիրելիներ, ով որ Քրիստոսի անունին համար չարչարվի, գահալածվի, նույնիսկ գնահատակվի, գտարնա իշխանական Քրիստոսի հետ իշխող, որովհետև այդ սուրբերը պիտի չթադվին, այլ Քրիստոսի հետ պիտի թադեն աշխարհը Հիսուսի խոսքին համաձայն։ Հաջորդ բարերու մեջ կսե Բարեհրճակը Հիսուս ինքն է, բարեհրճակվածը եւ իր հնչումները։ Հիսուս ինք սիրելներ բարեհրճակն է եւ իր հնչումները, այսինքն ամբողջ աշխարհի մեջ Քրիստոսի ավետարանը դարածողները եղան, ովքեր էին անոնք, առաքյալները, Հիսուսի հնչումները եղան, անոնք սիրելիներ ամբողջ աշխարհին իլուր ավետեցին Քրիստոսի ավետարանը։ Հիշեցեք Բողոս Արաքյալը մինագը ամբողջ Եվրոպան քրիստոնյա դարձուց, հրճակեց Քրիստոսի ավետարանը։ Մենք այսօր սիրելիներ, երբ Քրիստոսի ավետարանը գսորվինք, երբ Քրիստոսը գտնունենք մեր կյանքի մեջ ու գեհդևինք անոր ամբողջ սրտով, մենք սիրելիներ Քրիստոսի հնչումները գտարնանք, Քրիստոսի խոսքը հրճակողները գտարնանք եւ այդպիսին պետք է լա յուրաքանչյուր քրիստոնյա մարդ իր շրջանագի մեջ, իր դան մեջ, իր հարազատներուն մեջ։ Հաջորդ դողի մեջ կսե նարեգացին հաղթականը կամ հաղթողն ու իր փողերը, ով է հաղթողը, Հիսուս Քրիստոս։ Ինքը սավ սիրելներ Հովանու ավետարանի 16-րդ գլխու 30-րդ համարի մեջ ես հաղթեցի աշխարհին։ Հիսուս հաղթանակողն է։ Հիսուս ինք հաղթականն է սիրելիներ։ Եվ հետևաբար Հիսուս հաղթեց սատանային։ Իր մահով եւ հարությամբ ջզմեց անոր գլուխը։ Եվ իր հաղթանակեն յետք, իր հարութենեն յետք երկինք համբարձավ։ Փողերով, ռեշտակներու փողերով։ Ինչպես որ Սաղմոսը գսե 47-րդ Սաղմոսի 5-րդ համարը Աստված վեր կբարձրանա ծնծության աղաղակներու ընկերակցությամբ, մեր դերը ինք վեր կբարձրանա փողերու գանչերուն հետ։ Սիրելի քույրեր եղբայրներ, Հիսուս ինք բացարձակ հաղթողն է։ Իսկ մենք հաղթական Հիսուսին հաղթական զավակներն ենք։ Ինչպես որ Հիսուսի առաքյալները մեգական փողեր եղան, փող կնշանակե շեփոր, թրոմփետ, անոր բարձր ցայնով գնչեցնե Քրիստոսի ավետարանը, Քրիստոսի մասին կվկայե։ Մենք ալ սիրելներ այսօր ամեն մեկս այդ շեփորը պիտի լանք։ Ավետարանի փարի լուրի դարածողները պետք է լանք։ Պետք է շեփորենք, փողահարենք,
Մարդկությանը ասենք, որ Քրիստոս եկավ մեզ փրկելու, այս է ավետարանը։ Հաջորդ դողը նարեգացին գսե զորավորն ու իր մարդիկները։ Դեսեք, ասի արդեն այս բոլորը Քրիստոսի մասին կվերապերին։ Հետևաբար զորավորը կամ զորավարը Քրիստոս ինքն է։ Քրիստոս ինք մեր զորակլուխն է, սիրելիներ։ Եթե անցյալին հրյա ժողովուրդը Մովսեսը եւ ապա Հեսուն ունեցան որպես իրենց զորքի գլուխ, մեր զորքի գլուխը, քրիստոնյաներու զորքի գլուխը Հիսուս Քրիստոսն է։ Եվ ինչպես Եբրայեցիներու նամակի 13-րդ գլխու 2-րդ համարը գսե, մեր աչքերը հարենք մեր հավատքի հիմնադրին, մեր զորակլուխին Հիսուս Քրիստոսի, եւ այդպես կալենք սիրելի եղբայրներ եւ քույրեր։ Իսկ ովքեր են մարդիկները։ Մարդիկները սիրելներ եղան արաքյալները, եղան սուրբերը, եղան մարտիրոսները, եղան նահատակները, եղան միայնակյացները, ջկնավորները, գուսանքները, որոնք սիրելներ մարդնչեցան, մարդիկ կնշանակե ան որ բادرազմի տաշտի մեջ գբادرազմի ռազմի գնե անիգա, մարդիկն է, մարդնչողն է։ Եվ մենք այսօր սիրելներ այդ բادرազմի մեջն ենք։ Մենք այստեղ երկրի վրա զինվորակրյալ եկեղեցին ենք Քրիստոսի եւ պիտի բادرազմենք։ Պիտի բادرազմենք սակայն ոչ թե մարդոց դեմ, պիտի բادرազմենք մեղքին դեմ, սատանային դեմ, անոր չար գործագիցներուն դեմ։ Այո, երբ որ չար գործագիցները մարդիկ են ու գարցագի մեր դեմ, անոնց դեմալ, որովհետեւ Քրիստոսի միացողը անվախն է, հաղթանագողն է, որովհետև զորակլուխը մեր հաղթանագած է Քրիստոսին։ Նաև այստեղ հաջորդ դողի մեջ նարեգացին գսե քովվածն ու իր փառքը Հիսուս ինք սիրելներ քովված է, քովված է, քովյալն է Հիսուս եւ իր փառքը որ խոստացավ բոլոր իրեն հավատարիմ եղողներուն։ Ինչն է այդ փառքը։ Հավիտենական կյանքը։ Հետևաբար Քրիստոսին քովյալն է եւ իր փառքը քովյալ է, որովհետեւ մեզի խոստացավ հավիտենական կյանք տալ։ Եվ վերջապես թարգմանությանս մեջ վերջինը Փեսան եւ իր բարողները։ Ով է Փեսան։ Հիսուս Քրիստոս։ Ով է հարսը։ Եկեղեցին։ Բարողները ովքեր են։ Հրեշտակները։ Որովհետև բարը սիրելներ խորհրդանիշ է ինչի։ Ուրախության։ Եվ հիշեցեք Հիսուս ինչ ասավ Ղուկասու ավետարանի 15-րդ գլխու մեջ, երբ պատմեց գործված ոչխարին արագը եւ ապա պատմեց գործված տրամին արագը, երբ որ գտնվեցավ մեկ գործվածը, ուրախություն նրան հովիվը, երբ որ գործված տրամը կդավ գինը, ուրախություն նրան տրածներուն հետ, նույնպես ալ Հիսուսով ամեն մեկ մեղավոր մարդու բրգության համար երկնքի մեջ հրեշտակները ծնծություն կապրեն, գուրախանան։ Գարտացեք Ղուկաս 15-րդ գլուխ 7-րդ եւ 10-րդ համարները։ Հաջորդ դողը հիմա այլևս դող առ դող մի բացատրեմ սիրելներ ցեզի։ Թշխույն կամ թշխոն եւ օրյորդ յուր քրապարով, այսինքն թակուհին թշխո կնշանակե թակուհի եւ իր օրյորդները։ Ով է թակուհին։ Սուրբ Մայրիկ Աստվածածինը։ Մայրիկ Աստվածածինը սիրելներ դիեզերքի թակուհին է։ Իսկ օրյորդները ովքեր են։ Իրեն հետևող, իր նմանությամբ ապրող սրբուհիները, գուսանք, բոլոր կանայք, որոնք կուզեն աստվածամոր առաքինություններով ապրիլ։ Ահա դերը սիրելներ շնորհ կրավ, որ նախ Աստվածամայրը թակուհի գոչումին բարձրացուց։ Եվ սիրելներ անոնք, որոնք Աստվածամոր օրինակով գաբրին, զանոնքալ արժանի դարձնե երկնից արքայության։ Հաջորդ դողը Փեսավերն եւ հանդերձանքյուր, այսինքն Փեսավերը եւ իր հանդերձանքը։ Ինչ կնշանակե նախ Փեսավեր։ Փեսավերը սիրելիներ Փեսային մոդիկ ընկերն է, որ բսակի ժամանակ հարսին ու Փեսային գողքին կմնա մինչև վերջ։
նաև ուրիշ բառով կարելի է գոչել Պեսախպեր, Պեսավեր կամ Պեսախպեր։ Իսկ սիրելիներ, ով է այս Պեսավերը, որ այստեղ Սուրբ Նարեգացին գիշե? Հովանես Մկրտիչը։ Սուրբ Հովանես Մկրտիչը, սիրելիներ, Քրիստոսի գողքին եղողը եղավ։ Սուրբ Հովանես Մկրտիչը եկեղեցվո գողքին եղավ։ Մենք ամեն տարի, երբ Տեր Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծննդյան տոնը գտոնենք, այդ օրը, սիրելիներ, գիտեք ամենքդ, չորրորդն է կգադարենք։ Եվ երբ գացայի մեջ ջուրը լեցուցած կլանք, խաչը գտրվի այդ ջուրին մեջ եւ ապա միրոնը գտարվի։ Ջուրը գխորտանշե հորտանանքեդը, խաչը գխորտանշե Հիսուս, որ ջուրի մեջ մտավ մգրտվեցավ, իսկ միրոնը գխորտանշե սիրելիներ Սուրբ Հոգին եւ երկեցողությունը Աստուծո ցայնը, ով զարմանալի խորուրդ այս մեծ եւ որ երկինքեն դերասավ Աստվածասավ այս եմ սիրելի որդիս։ Իսկ այդ մգրտության առողջության ընթացքին միշտ գնքահայր մգլա, անիկա գրնա փոքրիկ գնքահայր մլալ կամ մեծ գնքահայր մլալ, գապ չունի։ Ով է այդ գնքահայրը զով կներկայացնե, որ ով գխորտանշե? Հովանես Մկրտիչը։ Հետևաբար, երբ խաչը գահանեն ջուրեն, Հովանես Մկրտիչը խորտանշող այդ գնքահայրին ցերկի մեջ կուտան խաչը, որ սպիտակ հակած, սպիտակ ուրեմն լաթով գբրնե խաչը։ Սիրելի քույրեր եղբայրներ, Հովանես Մկրտիչը ինք Պեսավերն է, Պեսախպերն է, Քրիստոսի գողքին կանգնած։ Իսկ այստեղ գսե Պեսավերը եւ իր հանդերձանքը ինչ է հանդերձանք։ Հանդերձանքը, սիրելներ, հանդերձը հակուստ է գիտենք, բայց հակուստալ հակվելու համար հետևաբար պատրաստություն պետք է, բայց հայրենի մեջ, սիրելիներ, հանդերձել փայը, հանդերձել կնշանակե պատրաստել։ Եվ Հովանես Մկրտիչ եկավ ինչ հրավ, պատրաստեց Տիրոջ ջամփան, ինչպես որ Եսայի մարգարեի մեջ ասված էր 40-րդ գլխու 3-րդ համարի մեջ, պատրաստ արարեք ջանաբարս դյարն, այսինքն պատրաստեցեք Տիրոջ ջամփան։ Եվ սիրելներ ադոր համար, քանի որ Հովանես Մկրտիչ պատրաստեց Տիրոջ ջամփան, Սուրբ Հովանես Մկրտիչ նաև կգոչվի Գարաբեդ։ Ինչ կնշանակե Գարաբեդ? Գարաբեդ կնշանակե ջամփա պատրաստող, առաջնորդ, հարաճընթաց, արժևենքացող։ Նաև Հովանես Մկրտիչ կգոչվի, որովհետև ինք սիրելներ ապաշխարության մկրտության պատրաստեց մարտիկը։ Ահա գրեցնեք, որ Սուրբ Նարեգացին մեկ դողերու մեջ ինչպես գիշադագե սկանչելի գերբով Հիսուսի անունները, Աստվածամոր անունը, նաև սիրելներ Հովանես Մկրտիչի անունը։ Շարունակենք։ Ազատությունն եւ շնորհքյուր քրապարով, ուրեմն ազատությունը եւ իր շնորհքները։ Քրիստոս սիրելներ մեր մեղքերը իր վրա առնելով եւ խաչին վրա կամելով ինչ տվավ մեզի? Ազատություն։ Մենք որ մեղքի քերության դագն էինք, մենք որ սատանայի գաբանքներուն դագն էինք, քերի էինք, ստրուկ էինք, Դերը մեզ ազատեց, ինչպես նաև Դերը հոգիներու ազատություն տվավ։ Առաջին Պետրոսի նամակի 3-րդ գլխու 18-19 համարներու մեջ եւ 4-րդ գլխու 6-րդ համարի մեջ կսե Դեր Հիսուս Քրիստոս մարմինով թաղվեցավ եւ հոգիով քնած, թժողք եւ քարոզեց եւ այնտեղեն ազատեց հոգիները։ Հետևաբար Հիսուսի մեջ է ազատությունը, ճշմարիտ ազատությունը, առանց Հիսուսի ազատություն չկա։ Ուրեմն հետևաբար գսե ազատությունը եւ իր շնորհքները, ինչ շնորհ կրավ Հիսուս մեզի, ազատել են յետք մեզի անթիվ անբատմելի շնորհքներ տվավ, ծրի բարգևներ փաշխեց։ Եվ այսօր ալ Դերը բարգևներ կփաշխե իր եկեղեցին հավատացյալներուն։ Հաջորդ օրը այցելություն եւ ծերնյուր, այսինքն այցելությունը եւ իր ծերքը։ Նախ սիրելիներ, մարդկությունը երբ մեղքի մեջ խրված էր, մեղքի դիղնին մեջ, դժբախտաբար օրե-օր ավելի այդ դիղնին, այդ ցեխին մեջ կխրվեր, Դեր Հիսուս ինչ հրավ,
այցելություն կատարեց։ Աստված այցելեց մեզի իր որդիին միջոցով։ Հիսուս երկինքեն երգիր իջավ եւ ինչ ըրավ իր ցերկով մեզ դուրս բերավ մեղքեն ազատեց ադորամար գսե այցելությունը եւ իր ցերկը դերը այցելեց եւ իր ցերկով մեզ բարձացուց ինչպես որ սիրելներ ավետարաններու մեջ կգարտանք որ քանի անգամներ Տեր Հիսուս Քրիստոս իր սուրբ ցերկերով գույրերուն աչքերուն տբավ ու բացավ անոնց ագանչներուն տբավ խուլերուն եւ լսողություն տբավ փորոտներուն տբավ եւ բժշկեց հայրոսի մերած աղջկան ցերկեն բռնեց ու ոտքի կանգնեցուց Պետրոսի զոկանջը որ չերմեգ դարաբեր տակություն ուներ ահավոր բռնեց անոր ցերկեն ոտքի անեց հիշեցեք Պետրոս Սարակյալը սիրելներ եւ փոթորգող ճուրին վրայեն գկալեր եւ գասկածեցավ ու սկսավ խրվել ճուրին դակ խորասուզվել աղաղագեց դեր բրգեզիս Հիսուս իր աչ ցերկը երգարեց ու ազատեց անոր փարսացուց սիրելիներ դերը ահա դորամար գսե որ այցելություն եւ իր ցերկը այսօր սիրելիներ եթե մենք ամբողջ հոգիով գանչենք Հիսուս Քրիստոսի անունը պիտի այցելե մեզի պիտի քաչալերե մեզի իր ներգայությամբ պիտի մխիտարե մեզի եւ պիտի օգնե մեզի հաջորդ դողը խոստումն եւ կավությունն այսինքն խոստումը եւ իր կավությունը Աստված ինչ խոստացավ 5 դագարանի մեջ Աստված 5 դագարանի մեջ խոստացավ սիրելիներ որ նոր օրենք պիտի տնե մարդոց սրդի մեջ նոր օրենք նոր ուխտ պիտի հաստատե եւ պիտի քավե անոնց մեղքերը պիտի ները անոնց հանցանքները այս խոստումը դերը դվավ սիրելներ Երեմիա մարգարեին բերնով գարտացեք Երեմիա մարգարեի 31-րդ գլուխը 35-ին 34 համարներ եւ սիրելներ դերը այդ խոստումը գադարեց անցամբ ինք երբ աշխարհ եկավ եւ իր արյունը թափեց որբեսի սիրելիներ մեզ մեր մեղքերը քավե մեր հանցանքները չնչե մեր անօրենությունները այլևս հերացնե մեզ մեուչի իշե ադորամար նարեգացին գսե խոստումը եւ իր քավությունը հաջորդողը բահբանությունն ու իր աչը սիրելիներ Դեր Աստված իր ժողովրդին անկուն բահաբանն է ինչպես որ 121-րդ Սամոսի մեջ գսվի 4-րդ համարի մեջ որ Աստված արդարև չի ննչեր եւ չի կնանար արթուն բահաբանն է իր ժողովրդին եւ սիրելիներ իր աչը զորությունն է Աստված իր աչով է որ մեզ գփրգե ինչպես որ Եսայի մարգարեին բերնով Աստված ասավ 41-րդ գլխու 10-րդ համարի մեջ ասավ դերը քանզի ես քու դեր Աստվածդ եմ որ քու աչ ցերկետ կբռնեմ ու քեզի գսեմ մի վախնար ես քեզի պիտի օգնեմ ինչպես որ երբ որ մեկը ինգած է երևակայեցեք որ դուք քեդին ինգած եք եւ չեք կրնար ելնել երբ որ մեկը գուքա Եթուք անոր օգնությունը կխնդրեք ինչ գուդակ ծեր աչը գուդակ իսկ ինչը գերգարե իր աչը գերգարե ու ցես գբռնե եւ ոտքի գանե ինչպես Պետրոսի ռավ Հիսուս այդպես ալ մեզի գնե դերը սիրելներ անիգա մեր բահաբանն է անիգա իր աչով մեզ գբրգե ոտքի գանե հիշեցեք 91-րդ Սամոսը անոր փարսիալին ամենագարողին պաշտպանության դակ կմտնե անոր հովանին դակ հանկիս պիտի գտնե եւ այդպիսին ինչ պիտի սե դիրոջ իմ աբավենս եւ աբաստանս ես ով Աստված ես քեզի գվստահիմ ես քեզի գուսամ Սամոս 91 առաջին երկու համարները հաջորդողը բարգևն ու իր զարդը բարգևը սիրելներ դեր Հիսուս Քրիստոսի մեզի շնորհած փարիկներն է եւ մեծակույն բարգև որ դերը մեզի դվավ Սուրբ Հոգին է Սուրբ Հոգին սիրելներ եկավ եւ մեզ զարդարեց ինչերով շնորհներով Ադորամար գսե բարգևը եւ իր շնորհները
Նալյան Հակոբոս Բադրիարքը այս դողը գմեկնե ասելով որ բարգևը բարարդ եզն է այն բարարդ եզը որ անարակ որդին բամության մեջ հայրը իր որդին համար մորտեց իսկ զարդը գսե նոր բատմուջանն է մադանին է գոշիգն է որ հայրը իր որդին անցուց զարտարեց ինչպես որ Եսայի մարգարեի 61-րդ գլխու 10-րդ համարի մեջ հիշված է թե ես դիրոջմով պիտի ծնծամ ու իմ հոգիս իմ աստուծմովս պիտի ուրախանա քանզի ինձի փրկության հանդերձներ հագցուց զիս արտարության բադմուջանով ծածկեց Փեսայի պես որ իրեն փարավոր խույր գտնե եւ հարսի պես որ իր զարդերովը գզարտարվի հաջորդ դողը նարեգացին գսե նշանն գենաց եւ ամրություն յուր այսինքն ցանկի նշանը եւ իր ամրությունը հարցում ցեզի ինչ է ցանկի նշանը որ ամրություն է զորություն է եթե ոչ Քրիստոսի խաչը այո սիրելներ Քրիստոսի խաչը ամրություն է ամրություն կնշանակե փերթ անիկա մեր միջնապերտն է մեր բարիսն է մեր զորությունն է Քրիստոսի խաչը որովհետև Քրիստոս անոր վրա իր արյունը թափեց եւ հետեւաբար սիրելներ երբ որ փորձությունը գուկա խաչը գվանե զայն գիտենք չէ ամենքս ալ երբ փորձության նեղության դժվարության վտանգի դիմաց գտնվենք ամիջապես ինչ կնենք մեր թեմքը մեր մարմինը գխաչագնքենք սիրելի քույրեր եղբայրներ մանկութենես մեզի ծնողքը սորվեցուցած է բոլորիս մեր ընտանիքի անդամներուն եւ շատ էր այդպես գնեն իսկ եթե չէ գներ հիմա գուցրեք երբ դունեն դուրս ելեք արավոտ կանուխ առաջին բանը որ ընեք խաչագնքեցեք որբեսի սիրելներ ամուր միջնապերտով դուրս գաք խաչի նշանը մեր ամրությունն է մեր զորությունն է մեր բահբանությունն է երբ գխաչագնքենք ասել գուզենք որ մեր ամբողջ մարմինը արևելքեն արևմուտք հյուսիսեն հարավ խաչի պաշտպանության տակ կտնենք Քրիստոսի խաչյալին պաշտպանության տակ կտնենք եւ ադորամար սիրելներ մենք հզոր զորությամբ կարողանանք վստահիլ խաչի զորության Արագած գրքի 18-րդ համարի մեջ կսվի անիգա իրեն հարողներուն գենաց ծառ է այսինքն ով որ գվստահի խաչին խաչյալին անիգա իրեն համար գենաց ծառ է փրկություն է զորություն է ամրություն է ապահովություն է հաջորդ դողը նարեգացին գսե գնիքը եւ իր նգարակիրը գնիք թրոշ հետվապար ինչի մասին է որ խոսի նարեգացին մգրդության եւ թրոշմի մասին մենք մգրդվել է վերջ ինչ կլանք գտրոշմվինք Սուրբ Հոգիի յուղով օծությամբ գոծվինք եւ նաեւ անոնք որոնք սիրելեր քահանայական գարկ կստանան անոնքալ Սուրբ Միրոնով գոծվին որպես քահանայություն հետեւաբար նարեգացին այստեղ գսե գնիք եւ նգարակիր յուր նգարակիր ինչ է այն որ Քրիստոսով գմգրդվի Քրիստոսի նգարակիրը կստանա Քաղաքացիներու նամակի մեջ Պողոս Արաքյալ այդ մասին կխոսի հատկապես կարդացեք 3-րդ գլխու 27-րդ համարը նարեգացի Սուրբ Պողոս Արաքյալ գսե անկամը որ Քրիստոսի միանալով մգրդվեցաք այլևս Քրիստոս է որ ծեր մեջ գաբրի Եվ քանի որ սիրելներ այդ գնիկը Սուրբ Հոգին գնիկն է որ երախամը այսինքն մգրդված անցմը դարիքը կարևոր չէ դարբեր բարե երեխա դարբեր բարե երախա կնշանակե չմգրդված անց մեկը գրնա 100 տարեկանը լալ երախա գոչվի եթե մգրդված չէ ուրեմն սիրելներ ան որ գմգրդվի գնիկ կստանա եւ ան որ քահանայության գնիկ կստանա օծում կստանա անիգա անչնչելի է Մեկը չի գրնար անգե չնչել ոչ ոք
Հետևաբար սխալ է այն հասկացողությունը, որ այս օրերուն հանգարց կլսեք, որ Գաթողիկոսը կամ առաջնորդը, քահանամը կամ վարդապետը գարկալույց զրած է։ Չի գրնար ըլլալ։ Գնիկը հավիդենական է։ Հավիդենական է, չի գրնար իդ աշխարհական դառնալ, որովհետև անիկա Քրիստոսի Սուրբ Հոգիով գնքված է։ Հաջորդ դողը նարեգացին գսե ամբը եւ իր հովանին։ Նախ ասեմ ցեզի Աստվածաշունչի մեջ ամբը ինչի խորհրդանիշ է։ Ամբը Աստուծո ներգայության խորհրդանիշ է։ 5 դագարանի մեջ մշտապես կտեսնենք, երբ Աստված պիտի հանդիպեր իր ժողովրդին, Մովսեսի ամբի մեջ են գանտիբեր։ Նույնպես սիրելիներ, ամբի մեջ են խոսեցավ Աստված, երբ որ Քրիստոս ինք այլագերբվեցավ։ Գիշեք սիրելիներ, եթե գարտակ Մատթեոսի ավետարանի 17-րդ գլուխը, այնտեղ պիտի տեսնենք 5-րդ համարի մեջ թե ինչպես, երբ Հիսուս այլագերբվեցավ, ամպը ծածկեց Հիսուսի աշակերտներու վրա, թանցր ամպը Պետրոսի, Հակոբոսի եւ Հովհաննեսի վրա, եւ ամբի մեջ են Աստված խոսեցավ եւ ասավ. այս եմ սիրելի որդիս, որուն հաջեցա, անոր մտիկ ըրեք։ Իսկ հովանավորություն ինչ կնշանակե հովանի, հովանի կնշանակե պաշտպանություն։ Հովանին սիրելներ այն է, որ մարդ հովանու դակ կգենա, հովանիի դակ կգենա, այսին շուկի դակ կգենա։ Հետևաբար այն որ Աստուծո պաշտպանության դակ ըլա, Աստուծո հովանիին դակ ըլա, եւ ես սրտանց կաղոթեմ ու կմաղթեմ բոլորիդ, որ Աստուծո աչքը հովանի եւ բահաբան ըլա ցեզի, մեր հայրենիքին, մեր ժողովրդին, համայն քրիստոնյա աշխարհին։ Եվ Քրիստոսով մգրդվողները Աստուծո հովանավորությունը, Աստուծո պաշտպանությունը ունին։ Հաջորդողը արվեստը եւ իր հրաշքը։ Արվեստը սելով սիրելեր սուրբ նարեգացին այստեղ գասկնա Քրիստոսի ըսկանչելակորց զորությունը, ջարդարությունը։ Ինչու՞, որովհետև միայն Քրիստոս սիրելներ գրնա մեղավորները արդարացնել, սրբացնել, ոչրակորձները սուրբ դարձնել, արաքյալ դարձնել, ինչպես եղավ Բողոս Արաքյալի բարակային։ Եվ հրաշքը, որ գսե այստեղ, խոսքը սիրելներ Հիսուսի գադարած հրաշներու մասին է, որոնք անթիվ ու անհամար են։ Հաջորդողը հոգին եւ իր աներձությունը։ Հոգին խոսքը Սուրբ Հոգիի մասին է սիրելիներ, որ Պենտեկոստեի օրը իջավ արաքյալներուն եւ Քրիստոսի հավատացողներուն վրա եւ այսօր ալ սիրելներ բոլոր մգրդվողներուն Սուրբ Երրորդության անունով մգրդվածներուն վրա Սուրբ Հոգին է որ գիչնե։ Իսկ հոգին եւ իր աներձությունը, աներձ կնշանակե մաքուր, աներձ կնշանակե սիրելներ անչնչելի, որ չի չնչվիր, չավրվիր, չի վնասվիր։ Ահա ադորամարսի անկամը որ մեկը Քրիստոսով մգրդվի, անկամը որ մեկը Սուրբ Հոգիով թրոշմվի, կամ քահանամը ծերնատրվի օձվի, այլևս անչնչելի է, աներձ է այդ օձումը։ Ոչ ոք չի գրնար առնել ադիգա։ Հաջորդողը փանն եւ գադարած յուր, այսինքն խոսքն ու իր գադարումը։ Փան քրապարով կնշանակե խոսք։ Ով է խոսքը? Հիսուս Քրիստոս։ Հովանու ավետարանի մեջ կգարտանք սկիզբեն էր փանը եւ փանը Աստուծոկով էր եւ փանը Աստված էր։ Հիսուս ինքն է խոսքը սիրելներ, որ երկինքեն երգիր իջավ եւ հոր Աստուծո փրկագործական ծրագիրը գադարեց։ Նաեւ փանը սիրելներ Աստուծո խոսքն է, Աստվածաշունչն է, որ արաքյալները, սուրբերը դարաձեցին։ Եվ սիրելներ Քրիստոսի խոսքը երկրի վրա անպայմանորեն պիտի գադարվի։ Հիսուս ասավ Մատթեոսի ավետարանի մեջ 5-րդ գլխու 18-րդ համարի մեջ, որ նույնիսկ նշանախեցմը, յովտմը, հովդմը, գետմը անգամ պիտի չգործվի իր խոսքեն։ Եվ Մատթեոսի ավետարանի 24-րդ գլխու մեջ 35-րդ համար Հիսուս ասավ նույնիսկ երկինքն ու երկիրը անցնին, սակայն իմ խոսքերս պիտի չանհետանան։ Հաջորդողը ուխտատրությունն ու լրումը յուր, այսինքն ուխտատրությունն ու իր լրումը։
Ինչպես որ դերը սիրելներ անցյալին ուխ տրավ, Աբրահամին հետ ուխ տրավ ասելով որ քեզ մո պիտի օրհնեմ բոլոր ազգերը, եւ Դավիթին ուխ տրավ ասելով որ քեզ մե պիտի անեմ սերունդը որ Հավիդյան պիտի թակավորե, թակավորը որ Հավիդյան պիտի թակավորե, այդպես ալ սիրելներ դերը ուխ տրավ վերջին ընտրիկի ժամանակ նոր ուխ տրավ բոլորիս հետ եւ ինչը սավ իր աշակերտներուն Ղուգասո Ավիդարանի 22-րդ գլխու 29-րդ համարի մեջ գգարտանք Հիսուսը սավ իր աշակերտներուն եւ ես ահա գխոստանամ թակավորություն դալ ցեզի նոր ուխտը այն է սիրելներ որ մենք մեր մեղքերեն ցերպազադած մակրված Աստուծո թակավորության մաս պիտի գազմենք Հիսուսին կսավ Ղուգասո Ավիդարանի 13-րդ գլխու մեջ 32-րդ համար Ասավ մի վախնար փոքրիկ հոդ որովհետև հայրս հաջեցավ ցեզի դալ երկնքի արքայությունը Ադորամար նարեգացին գսե ուխտատրությունը եւ անոր լրումը շուտով այդ լրումը պիտի հասնի սիրելներ եւ դերը վերաթարնա ու մեզ երկնքի արքայություն փոխադրե Հաջորդողը զորությունն եւ հրամանքյուր այսինքն զորությունն ու իր հրամանները Զորությունը սելով Սուրբ Նարեգացին այստեղ ասել գուզե Քրիստոսի դիրական իշխանությունը մեկ խոսքով անոր ամենագարողությունը որով դերը սիրելներ երբ որ օրինակ կբժշկեր Հիսուսի մեջ են ինչ կելեր զորություն հիշեցեք երբ որ արյունահոսութենե դարաբող գինը Հիսուսի տբավ իր մե ինչ ելավ զորություն Ադորամար Հիսուսավ ով տբավ ինձի Հիսուս գիտեր արաքյալները զարմացան ասին դեր այսքան մարդ կա քեզի գտնա Հիսուսա ոչ իմ մեջ է զորություն ելավ Հետևաբար Հիսուս սիրելներ զորություն է եւ հրամանքյուր իր հրամանները ինչ հրաման սիրելիներ Հիսուս երբ որ թիվահարներուն հրաման գուդար թիվահարներուն գրամայեր անոնց մեջ են չար ոգիները իսկույն դուրս կելեին չէին գռնար Հիսուսի հրամանին չանսալ Չար ոգիները գփախչեին, թևերը դուրս կելեին։ Եվ նաև սիրելներ Հիսուսի հրամանն է, ինչ իր օրենքները, իր բադվիրանները կործատրել։ Եվ մեծակույն բադվիրանը սիրենք իրար, ինչպես ինք սիրեց մեզ։ Հաջորդ դողը Լվացարանն եւ սկանչելիկյուր, լվացարան քրապարով կնշանակի ավազանը եւ իր սկանչելիկները։ Խոսքը նարեգացին մգրդության ավազանի մասին է սիրելներ, որովհետև մգրդության ավազանը սկանչելիկներ գծնի, ինչ։ Երևակայեցեք, որ այդ անխոս ավազանեն մեղավորներ եւ որ ներս կմտնեն, այնտեղ են Աստուծո որդիներ գծնին, լույսի որդիներ գծնին։ Ադորամար գսե ավազանը եւ իր սկանչելիկները, որովհետև սկանչելի է սիրելներ, որ մեղավորը Մգրդության ավազանեն յետ Աստուծո որդի գտարնա, լույսի որդի գտարնա։ Մանանային եւ անաբագանությունը, այսինքն մանանան եւ իր անաբագանությունը։ Գիտեք ինչ է մանանան։ Մանանան սիրելներ, երբ որ Եբրայեցի ժողովուրդը անաբադի մեջ 40 տարի թափարեցավ մինչև խոստացված երկիրը մտնելը եւ Աստված իրենց երկինքե մանանա տվավ, որբեսի ուդեն։ Հովանու Ավիդարանի 6-րդ գլխու մեջ Քրիստոս եկավ եւ խոսեցավ, որ մանանան, որ անաբադի մեջ ծեր հայրերը գերան մերան, բայց մանանան, որ ես պիտի դամ, իմ մարմինս է։ Հետևաբար, ով որ իմ մարմինս կուտե եւ իմ արյունս կխմե, հավիտենական կյանք պիտի ունենա։ Կարդացեք սիրելներ անպայման 6-րդ գլուխը Հովանու Ավիդարանի։ Հատկապես 49-ին մինչև օրինակ 55 համարները Ադորամար գսե նարեգացին մանանան եւ իր անաբագանությունը անաբագան կնշանակե մաքուր անաբագան է աբագանություն չունի Քրիստոսի մարմինը Դժբախտաբար մարդիկ հիմա հաղորդությունը սկսած են ցերկով առնել որ հանգարց հիվանդություն չստանան մեղք մեր ազգին Քրիստոսի մարմինը ինչպես կրնա հիվանդությունը ստանալ Նույնիսկ կրոնավորը որ իր մադով հաղորդություն գուտա չմոռնաք որ Քրիստոսի մարմինն է որ գճաշագենք
Քրիստոսի մարմինը անաբագան է։ Քրիստոսի մարմինը հիվանդությունները կբժշկե, ոչ թե հիվանդություն գուտա։ Կորոնային յետ դժբախտաբար այս սխալնալ մեր մեջը սկսավ արմադավորվել։ Երանի որ այլևս վերանա այլևս ցերկով հաղորդվիլը, յետ մարդիկ բերնով հաղորդվին, հավատալով, որ Քրիստոսի մարմինը անաբագան է եւ բուժիչ է։ Հաջորդ օրը գենթանի վեմը եւ իր վտակները, ով է գենթանի վեմը։ Գենթանի կնշանակե գենսադու, կյանք տվող։ Հիսուս Քրիստոսն է, սիրելիներ։ Հիսուս Քրիստոսին կյանք տվող վեմն է։ Ինչպես որ անցյալին Մովսես Քավազանը վեմին զարգավ եւ ճուր ելավ, Քրիստոս ինքն է այդ վեմը, որ կյանքի ճուր գուտա, ինչպես որ Սամարացի գնոջը սավ Հովանու Ավիդարանի 4-րդ գլխու 14-րդ համարի մեջ։ Իսկ վտակները, վտակ կնշանակե քեդակ, արու։ Ինչ են այդ վտակները, որ Քրիստոսեն հոսեցան։ Խաչելության ընթացքին Հիսուսի գողին երբ որ խրեցին գեղարդը, այնտեղ են փխեցան երկու բաներ՝ արյուն եւ ճուր։ Արյունը մեր մեղքերու կավության համար, իսկ ճուրը մգրդության լվացման համար։ Հրեղեն սյունը եւ ջարակայթը։ Սիրելներ, այստեղ Սուրբ Նարեգացին, ինչպես մանանան մեջ բերեց 5 դագարանեն արդված օրինակ, այստեղնալ հրեղեն սյունը գիշե, գրագե սյունը։ Եբրայեցի ժողովուրդը անաբադային թափարումներու ընթացքին, երբ որ դերը զիրենք ազատեց Եգիպտոսի կերուտենեն, զիրենք առաջնորդեց ամբի սյունով, հրեղեն սյունով։ Ահա սիրելներ, մեր հրեղեն սյունը քրիստոնյաներուս Սուրբ Հոգին է։ Ադորամար գսե սյուն հրեղեն, սյունն հրո, հրեղեն սուրը եւ ջարակայթը, իսկ ջարակայթը սիրելներ Սուրբ Հոգին շնորհքներն է, որ գջարակայթե եւ ով որ Սուրբ Հոգի շնորհքներ ունի, գջարակայթե անոնց մեջ են լույսը։ Ադորամար սուրբերու բատկերներու մեջ միշտ կտեսնենք լույսը, որ գջարակայթե իրենց մե։ Որոդումը եւ անոր եւ իր ազդումները։ Սիրելներ, բազմիցս Աստված երկինքեն խոսեցավ եւ վկայեց իր որդիին մասին։ Օրինակ մգրդության ժամանակ խոսեցավ Աստված, ասավ այս է իմ սիրելի որդուս, որուն հաջեցա։ Այլագերբության ժամանակ Աստված խոսեցավ, ինչպես քիչ առաջ արդեն մեջ բերեցի։ Բայց Հովանու Ավիդարանի 13-րդ գլխու մեջ ուրեմն կգարտանք, որ երբ որ Հիսուսի շուրջ հավաքված էին շատ մարդիկ, նույնիսկ հեթանոսներ, այդ ժամանակ դեր Հիսուս Քրիստոս դարձավ եւ ըսավ իր օրը. Հայր, փառավոր է քո անունդ։ Եվ Աստված անմիջապես երկինքեն ասավ. փառավորեցի եւ դարձյալ պիտի փառավորեմ։ Եվ այնքան հզոր էր Աստուծո ցայնը, որ մարդիկ գարձեցին, թե որոդում եղավ։ Գարտացեք Հովանու Ավիդարանի 13-րդ գլխու 28 եւ 29 համարները եւ այս ըսածս այդտեղ պիտի գարտակ։ Հետևաբար սիրելներ, Աստուծո ցայնը որոդմունք է, որոդումի բես է, հզոր։ Հաջորդ օրը հույսն վերին, այսին երկնային հույսն ու իր փրկությունը, հույսն ու փրկությունը։ Սիրելներ, մերելներեն Հիսուս Քրիստոսի հարություն առնելովը մարդոց դրվեցավ հավիտենական կյանքի հույսը, հավիտենական կյանքը ժառանգելու հույսը։ Եվ դեր Հիսուս Քրիստոս, ինչպես Պետրոս Արաքյալ գսե, առաջին Պետրոսի նամակի առաջին գլխու 3-րդ համարի մեջ, Հիսուս ինք մեր գենթանի հույսն է։ Գենթանի կնշանակե ողջ հույսն է, մեռած չէ, հարություն արած է։ Մարդիկ զանազան բաներու վրա հույս կտնեն, վերջ ամոթով կմնան։ Սակայն սիրելներ, մեր հույսը Հիսուս Քրիստոսն է։ Եվ հետևաբար, երբ որ մեր հույսը Քրիստոսի վրա դրածենք, եւ որ մեր հույսը Հիսուսի վրա դրածենք, որ մեզի պիտի բարգեւե հավիտենական կյանք, այդ ժամանակ ամոթով չենք մնար։ Ադորամար այստեղ գսե նարեգացին, որ երկնային հույսը եւ իր փրկությունը, երբ որ մեր հույսը Հիսուսի վրա է, ապա
փրկությունն ալ սիրելներ ապահովված է։ Անոր համար մեր աչքերը պետք է ուղենք երկինք, ոչ թե երկրավոր բաներու մասին մտածենք, այլ երկնավոր բաներու մասին, ինչպես որ Պողոս Արաքյալ Գողոսացիներուն ամագի 3-րդ գլխու առաջին երկու համարներու մեջ կսե։ Քանի որ հարություն արիք Քրիստոսի հետ, այսուհետև ծեր ուշադրությունը երկինք դարձուցեք, որովհետև հոն է Քրիստոս հոր Աստուծո աչ գոմը նստած։ Երկնավոր բաներու մասին խորհեցեք եւ ոչ թե երկրավոր բաներու։ Հետևաբար սիրելներ, եկեք մեր աչքերը միշտ մեր գենթանի հույսին ուղենք Քրիստոսի, որ մեր դիմաց պիտի բանա հավիտենական կյանքի հույսը եւ հավիտենական արքայությունը։ Հաջորդողը օրտնության ծառը եւ իր բդուղները։ Սիրելներ, Տեր Հիսուս Քրիստոս Սուրբ Հոգին բերնով եկեղեցին հետևյալը ասավ Հայտնություն Հովանու գրքի 2-րդ գլխու 7-րդ համարի մեջ։ Ով որ հաղթանակե, անոր իրավունք պիտի դամ ճաշակելու կյանքի ծառեն, որ գտնվի Աստուծո դրախտին մեջ։ Եվ երբ կարդանք Հայտնություն Հովանու 22-րդ գլխու 2-րդ համարը, պիտի տեսնենք, որ կյանքի ծառը դարին 12 ամիս 12 տեսակ բդուղներ պիտի դա, բժշկության բդուղ պիտի լա։ Ադորամար նարեգացին այստեղ գսե օրտնության ծառը եւ իր բդուղները։ Եվ դարձյալ 22-րդ գլխու մեջ Հայտնություն Հովանու 14-րդ համարի մեջ գսվի Երանի գուտա, գսե երանելի են անոնք, որոնք անոր բադվիրանները կբահեն, անոնք իրավունք պիտի ունենան ուդելու կյանքի ծառեն եւ թռներեն քաղաք մտնելու։ Հիսուս ինքն է կյանքի ծառը սիրելիներ։ Հակոբ Նալյան Պատրիարքը գսե խաչն է կյանքի ծառը, իսկ բդուղները Քրիստոսի մարմինը եւ արյունը։ Հաջորդ դողը, քանի մը դող մնաց սիրելիներ միայն, Փարունակն եւ փարություն քյուր, փարունակ քրապարով կնշանակե սիրելիներ ջուղ, նոր ջուղ, կամ որդաջուղ եւ իր բարիկները։ Հիսուս ինչ ասավ Հովանու Ավիդարանի 15-րդ գլխու առաջին եւ 5-րդ համարի մեջ. Ես եմ որդադունգը։ Հետևաբար Հիսուս ինքն է որդադունգը։ Իսկ սիրելիներ, ինչպես որ ողգույզե որ ջզմվի, ճուրը գքամվի եւ անիգա մարդոց ուրախարար կյանք կուտա, քինի կուտա, հյութը սկանչելի ըմբելի է, այնպես ալ Քրիստոս սիրելներ որպես որդադունգ, ինք սիրելներ որպես նոր ջուղ, որդաջուղ, որպես նոր ընծուղում ջզմվեցավ եւ իր մե բարիկ ելավ։ Հիսուս ինք բարիկներու բարիկն է, երբ որ իր արյունով մեզ փրկեց։ Եվ ավարտեց ահավասիկ այս բոլոր այս շնորհքներու թվումը, նարեգացին հիմա վերջին քանի մոդողերով հետևյալը գսե։ Եվ որբեսի չլա թե բոլորը ասել ուզելով ամբողջեն զրկվիմ, ինչպես որ արևուն հարած աչքը գայլայլի ու գմտակնի, ուստի շատը ասել է լուր կգենամ եւ քիչով կվերջացնեմ, բավականանալով դգար կարողությանս։ Սիրելիներ, ինչպես խոսքիս սկիզբը ասի, երբ գարտակ 6-րդ գլուխը Փան Զան, այնտեղ Սուրբ Նարեգացին մեղքերու միայն գլխավորները գիհիշե եւ գսե որ ասկե որ բոլոր ջուղավորումներ գելեն, հիմա Սուրբ Նարեգացին այս քանիմը Քրիստոսի մեզի բարգեված շնորհքներու մասին խոսել է յետք, գսե որ այս կանով գբավարարվիմ, որբեսի չլա որ հանգարց այն մարմաչը որ ես ունիմ, այն ցանկությունը որ ես ունիմ, որ գուզեմ ամենը թվել, սակայն դժբախտաբար չեմ գրնար ամենը թվել եւ չլա որ ամենը թվելուս համար վրիբիմ, շատ բաներ վրիբիմ, չկարողանամ ամենը թվել եւ նմանին մեգումը որ աչքը արևին գահարե, որբեսի տեսնի արևը, բայց անմիջապես աչքերը ինչ կլան, գդգարանան, աչքերը գմտակնին եւ այլևս ոչինչ կտեսնե։ Նույնպես աչլա որ գսե ես հանգարց
այդ ադոր նմանին, որ աչքս արևին Քրիստոսի այդ բոլոր շնորհներուն հարեմ եւ այս անգամ գարձելով որ ամեն ինչ պիտի տվեմ եւ այս անգամ ոչինչ կարողանամ տվել, ադորամար գսե յետ կքաշվիմ ամենը տվել են, քիչով գկոանամ, որովհետեւ անիգա իմ դգարությունս է որ միան այս կանը գրնամ խոսիլ, այս կանի մասին գրնամ խոսիլ, ավելի մասին չեմ գրնար խոսիլ։ Սիրելի քույրեր եղբայրներ, իսկապես մենք ալ գրնանք Քրիստոսի մեզի շնորհած փարիկներուն, բոլոր փարիկներուն մասին գրել, խոսիլ, պատմել, անպատմելի են։ Անպատմելի են Քրիստոսի մեզի տված բարգևները, ցիրկերը, շնորհքները, բադիվները, անպատմելի են, անթիվ են, անտվարգելի են։ Մեկը չի գրնար համարցակել այդ բոլորը հիշելու։ Որովհետև եթե փորձե հիշել, անպայման պիտի վրիբի բանի մեջ, անպայման պիտի թերանա, ամբողջ կյանքը պիտի չպավի այդ բոլոր բարիկները թվելու, եւ որքան ուղերին վրա պետք է ջնշե, որբեսի կարողանա այդ բոլորը գրել։ Ադորամար նարեգացին սիրելներ, գսե որ լավ է որ այդ ես յետ քաշվիմ միան քիչը թվելով, ադորամար գսեր հսկա անհուն զովու ճուրեն գաթիլ մնե որ ես միան հավասի կներկայացնեմ, որովհետև ադալ գսե իմ դգար կարողությանս պատճառով եւ նյութին անչափության պատճառով չեմ գրնար ավելին ըսել։ Սիրելի քույրեր եղբայրներ, եկեք խոնարեցնենք մեր անձերը, եկեք սիրելներ փառավորենք Տիրոջ սուրբ անունը, որ այդքան շնորհքներ, բադիվներ, բարգևներ փաշխեց մեզի եւ իր արյունով մեզ բրգելով հավիտենական կյանքին արժանի դարձուց լույսի որդիներ դարձնելով։ Եկեք սիրելներ մշտապես ամեն րոպե, ամեն վայրկյան փառավորենք Տիրոջ անունը, շնորհակալություն հայտնենք եւ ապրենք իր բադվիրաններուն համաձայն, որբեսի իր Տիրոջ սիրտը ուրախացնենք եւ հավիտենական կյանքին արժանի ելանք։ Աստված ցեզ արադաբես թողորտնե, բարի եւ օրհնյալ օր ձեր բոլորին։